Ողջույն. Ճանապարհային անվտանգության խնդիրների մասին այսօր զրուցելու ենք Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետ Էդգար Գալստյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գալստյան։ Բարև ձեզ, շնորհակալություն զրույցի կազմակերպման համար։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, պարոն Գալստյան։ Երևանի տրանսպորտի և ընդհանրապես ճանապարհային անվտանգության խնդիրների մասին խոսելիս առաջինը թերևս պետք է խոսենք այսօր վարորդներին, ինչու՞ չէ, նաև հետիոտներին անհանգստացնող են կարևոր հարցի մասին, ինչ այսօր սոցիալական կայքերում բավական բուրըն քննարկում են։ Կարծում եմ, դուք էլ նկատել եք, դրանք Երևանի փողոցների վիճակն է։ Քաղաքապետարանը վերջին օրերին, ինչպես երևանցիները կարող են նկատել, արդեն սկսել է դրանք խոսալությունները գոնե կենտրոնական հատվածներում։ Ուզում եմ մի փոքր ներկայացնել իրավիճակի պատճառը, աշխատանքը ինչ ծավալով կարվի այդ թվում երկրորդային փողոցներում, երբ կավարտվի։ Ճիշտ ասած, դա աշխատակազմի շինարարության և բարեկարգման վարչության գործառույթների շրջանակներում է, հարցը ավելի շատ իրենց շրջանակներում է, ես ընդհանրացված ինչ-որ բաներին, որ տիրապետում եմ ընդհանուրին, ես այդ մասով կարող եմ ներկայացնել, բայց ավելի մանրակրկիտ շինարարության և բարեկարգման վարչության ներկայացուցիչները կարող են ձեզ ասել։ Ասեմ հետևյալը, անվտանգության տեսակետից այդ հարցը դուք չեք քննարկել, որտեվ այդ եմ ասում, բայց ընդհանուր ծավալների և այլն իրականացվող աշխատանքների, կոնկրետ փողոցների և այլն, այդ մասով ավելի մանրամասն կասի շինարարության և բարեկարգման վարչության ներկայացուցիչները, իսկ ես ընդհանուրը ասեմ այդ անվտանգության մասով, տարվա սկզբից մինչ այս պահը 60 տոննա չափով ասֆալտի փոսալցման աշխատանքներ են կատարվել Երևան քաղաքում։ Ներկայումս սկսվել է աշխատանքների ընդհանուր արդեն հիմնանորոգման, հիմնական աշխատանքները։ Ես ձեզ ասեմ, կա նորմավորված և կլիմայական պայմաններ են անհրաժեշտ, նորմեր կան, որի արտշրջանակներում միայն թեկուզ փոսալցման աշխատանքները արդյունավետ է և կարելի է իրականացնել։ Օրինակ, դա գարնան ընթացքում պլյուս միջինը պլյուս 5 օրվա կտրվածքով պլյուս 5 ջերմաստիճանն է, աշտան կտրվածքում պլյուս 10 աստիճան ջերմությունն է։ Կա պայմանավորված եղանակային պայմաններով այս տարվա, տեսեք, այսօր էլ անձրևներ եկան և բնականաբար այսօրվա օրինակ աշխատանքը նախատեսված, որ մենք արդեն այս շաբաթվանից սկսել ենք, այս շաբաթվա սկզբից լայնածավալ աշխատանքներ արդեն որ սկսել ենք, տեսեք, այսօր էլի խոչընդոտ կարող են հանդիսանալ այդ աշխատանքների մասով։ Տարվա կտրվածքով մենք ունեցանք որոշակի ձյուն և աղով բնականաբար մշակման աշխատանքներ ճանապարհներին ունեցան, որի արդյունքում ունենք նաև ուրեմն փոսեր առաջացած նախորդ տարիների համեմատ մի փոքր ավելի, որովհետև ինտենսիվ աղով մշակման աշխատանքներ են իրականացվել ավազով ճանապարհներին։ Սակայն դուք գիտեք, որ այս գարունը, ոնց որ ասած, դեռ չի ուզում իր լայն թափով սկսվի և խոչընդոտը հանդիսանում մեզ էլ լայն թափով աշխատանքները սկսելու։ Իսկ անվտանգության տեսանկյունից էլ եմ ասում, տարվա սկզբից մինչև այս պահը շուրջ 60 տոննա փոսալցումներ իրականացվել են ասֆալտի միջոցով։ Իսկ նման բողոքներ ունեք վարորդների կողմից, որ բողոքում են փոսերի և անվտանգության մասին, դուք տեղում։ Մենք դա հաշվի առնելով ենք ասում, մենք էլ բողոքներ ունենք կլիմայի և բարենպաստ եղանակի առումով, հույս ունենք, որ գոնե այսօրվա եղանակը վերջինը կլինի այսպիսի, հա, և մենք կսկսենք նորից լայնածավալ աշխատանքները, բայց վստահեցնում եմ ձեզ այս պայմաններով և ասֆալտապատման մասով և աշխատանքների ընկերությունների հետ կապված փաստաթղթային առումով ամեն ինչ արդեն կարգին է, խնդիր չունենք միայն եղանակային պայմաններն է։ Մնացած հարցերում չունենք որևիցե խնդիր, որ ասեմ այս կամ այն պատճառով չի լինելու կամ հետաձգվելու է, միայն ու միայն եղանակային պայմանների կտրովա պայմանավորված։ Պարոն Գալստյան, մի հարց էլ, վարորդները այս որ բողոքում են շատ հաճախ, ասում են քաղաքապետարանը վնասված մեքենաները պետք է փոխհատուցի, դուք ինչ եք կարծում, նման հարց կարող է ծագել ընդհանրապես և ինչ եք ինչպես եք վերաբերում այդ։ Գիտեք, դա իրավական բնույթի հարց է, բայց եթե ապացուցվի, որ քաղաքապետարանի մեղավորությամբ, քաղաքապետարանի գործունեության կամ այս կամ այն վարչության, բնականաբար նման հարց կարող է առաջանալ, սակայն դա ամբողջությամբ պետք է լիազոր մարմինները քննեն, հա, ուսումնասիրեն լիազորված անձինք, հա, այս դեպքում կարող նաև միջև դատարան, և այո, նման բան էլ հնարավոր, և ճշտակարակ էլ հնարավոր, որ ապացուցվի, որ քաղաքապետարանը բացարձակ
մեղավորություն չունի։ Նման գործընթացները միշտ եղել են, ոչ թե այս ընթացքում, այլ ընդհանրապես այդ դատական պրոցեսներ, դիմումներ եւ այլ եւ այլ եւ երբ փոխհատուցում ա եղել եւ մերժվելա, այսպես որ դա սովորական աշխատանքային խնդիր ա եւ ամեն ինչ հնարավոր այս ընթացքում լինի եւ փոխհատուցումներ լինի եւ ճիշտ հակառակը մերժվի դիմումներ։ Լավ, պարոն Գասյան, մոտ 1.5-2 տարի առաջ քաղաքապետարանը մի նախաձեռնություն սկսեց, փողոցներում 3D հետիոտանային անցումներ էին նախագծվում, եւ ասվում էր, որ դա փորձնական է արվում, որպեսզի արդյունավետությունը ստուգելուց հետո հասկանան ինչ են անում։ Ուզենայի այդ մասին մի քիչ խոսել, ինչ եղավ այդ ծրագիրը, արդյունավետությունը ստուգեցիք, ինչպես պարզվեց, ինչ է լինելու, այդ մասով ինչ նորություններ ունեք։ Ասեմ, այդ մասով ասեմ, ուրեմն 3D արվեց ընդամենը 2 ճանապարհահատվածում, ուսումնասիրությունները արվեց, ինքը մեր արդյունավետություն չասենք ունեցավ, բայց ունեցավ հետևյալ արդյունավետությունը։ Տեսեք, դուք միջև այս պահը հիշում եք ինքներդ, օրինակ 3D-ն, դա լրացուցիչ ուշադրություն, լրացուցիչ հետիոտնային անցումների վերաբերյալ ավելի շատ կենտրոնացում, հա, հետիոտների հետաքրքրություն առաջացրեց, որ կարելի է հետիոտային անցումով անցնել, ուշադրություն դարձնել, ինչպիսի գծանշում կա, որ պատահական վայրերից, օրինակի համար մեր ուսումնասիրությունները ցույց տվեց, որ Արգիշտի փողոցում, հա, Գրիգոր Լուսավորիչ կներեք, Գրիգոր Լուսավորիչ փողոցում Արչինիվես բանկի դիմացի հատվածում, Ռուսաստանի դեսպանությանը հարող հատվածում, հետաքրքրությունը այդ ժամանակ այնքան էր մեծացել, որ հետիոտները պարտադիր շատ ու շատ իր այդ անցումը նայելով հետիոտային անցումով անցնում էին, իսկ հիմա որ որոշակի մաշվածություն կա, որտեղից անցնես, հարակից հատվածներից որտեղով անցնես, նա անցնում են, որտեղով պատայի անցնում են, իսկ այդ ժամանակաշրջանում միայն ու միայն անցնում են հետիոտային անցումներով։ Հետաքրքրությունը, ուշադրությունը, դա եւս միակ մեկ խթան էր այդ մասով։ Հիմա նայեք, սեզոնի հետ կապված աշխատանքները, գծանշումների նոր պետք է սկսեն ընդհանրապես Երևան քաղաքում, դա իրականացնում է ճանապարհային ոստիկանությունը։ Չի բացառվում, որ նորից մենք ճանապարհային ոստիկանության հետ համագործակցության արդյունքում եւս մեկ անգամ ուշադրությունը հետիոտների մեծացնելու առումով նման ծրագիր իրականացնենք, սակայն ամբողջ Երևանով իրականացնելու գործառույթը դեռևս մերը չի, հետագայում երբ որ կլինի ամբողջությամբ այդ ծավալը այդ աշխատանքների հիմա քննարկման ընթացքում, կպատվիրակվի Երևանի քաղաքապետարանի երթևեկության կազմակերպումը, այս դեպքում ճանապարհային լուսացույցների տեղակայում, գծանշումների իրականացում, նշանների տեղակայում, այս ամբողջ աշխատանքների ծավալը որ փոխանցվի, մենք արդեն ինքներս որոշում կկայացնենք, սակայն ես էլ եմ ասում, դա նպաստեց, այո, եւս մեկ անգամ հետիոտների ուշադրությունը հրավիրելու, որ պետք է անցնել հետիոտային անցումով, եւ հետաքրքրությունը, որ ինչպիսի նաեւ գծանշումներ կան հետաքրքիր, որը նաեւ զգոնություն է բարձրացնում բարորդների, իսկ ընդհանուր մեծ երթևեկության մեջ ազդեցություն ունեցավ թե չէ, բնականաբար դա մի փոքր բաղադրիչ եւ դրանով ասել, որ դա ազդեցություն ունեցավ եւ ամբողջությամբ խնդիրը լուծեց, բնականաբար մենք ինքներս մեզ խախած կլինենք, այդպես չի, դա ընդամենը փոքր բաղադրիչ է։ Նախորդ տարվա վերջին քաղաքապետարանը հայտարարեց, նաեւ այդ մասին հաղորդագրություններ տարածվել, որ տարվա ընթացքում շուրջ 100 հետիոտանին անցումներ լուսավորվել են, եւ դա քաղաքապետ դրա արդյունքում նաեւ վերում էր վիճակագրություն, որ վթարները հետ վրա երթերը նվազել են այդ լուսավորության աշխատանքները։ Գիտեմ, որ միշտ այդ քննարկվում է, քաղաքապետարանն է պատասխանատու ճանապարհային ոստիկանությունը, թե ոչ, բայց լուսավորությունը դուք էիք արել եւ այդ մասով աշխատանքները ինչ ունենք այս տարի։ Ասեմ, Երևան քաղաքում լուսավորության հետ կապված բոլոր աշխատանքները իրականացնում է Երևանի քաղաքապետարանը։ Երևանի քաղաքապետարանը անցած տարվա ընթացքում շուրջ 100 հետիոտնային չկարգավորվող վտանգավոր հետիոտնային անցումներ ցանկը նաև քննարկել է ոստիկանության հետ, համատեղ լուսավորվեց LED լուսատուներով։ Որը եւս մեկ անգամ բարձրացրեց անվտանգ հետիոտնային անցում ապահովելու խնդիրը Երևան քաղաքում։ Դրա շրջանակներում այլ ծրագրեր եւս իրականացվեցին, օրինակ ես հիշում եմ այս պահին, որտեղ այդ աշխատանքները ելի համապատասխան
ստորաբաժանում կա, որ իրենք են իրականացնում, սակայն ես հիշելով ձեզ ասեմ, օրինակ Ծովակալ Իսակովի փողոցն, Բաբաջանյան փողոցը, դրանք ամբողջությամբ կամ Սեբաստիա փողոցը, դրանք LED լուսերով, ժամանակակից լուսերով են լուսավորվել։ Ես չեմ ասում, որ ժամանակին այդպիսի լուսավորություն չի ունեցել, օրինակ Վելաջոյի թունելը կամ Լամբատա կամրջի հարող հատվածները, այդ տակի անցողի հատվածը, կամ Օրբելի բարեկամության հատվածում ստորգետնյա այդ անցողին, դրանք բոլորը ժամանակակից LED լույսերով են կահավորվել, Բաբաջանյան փողոցի վրա եւ Իսակով հատվող այդ անցումը եւս, կամ Սեբաստիա փողոցի վրա դուք կհիշեք, որ մեր հայտնի շախմատիստի կինը մահացու վթար ունեցավ, այդ հատվածը նույնպես ամբողջությամբ եւ նշանները կահավորվեց եւ ժամանակակից LED լուսավորում ապահովեց։ Նրանք իհարկե բարձրացնում են անվտանգությունը եւ ասեն, ձեզ 19-20 թվականներին իհարկե կորոնավիրուսի պահը պետք է շեշտենք, որ շարժը թեթեվացել է, բայց Երևան քաղաքում հետիոտների շեշտում են ոչ թե ճտպների ընդհանուր ճանապարհ տրանսպորտային պատառների մասով, այլ հետիոտների վթարների մասով, հետիոտների վթարների մասով մենք 250-ով նվազում ենք ունեցել, 250 դեպքով։ Պատկերացնում եք, դա ցածր ցուցանիշի կա որոշակի գործոն կորոնավիրուսի, բայց պատկերացրեք, որ այդ ամբողջ աշխատանքները ուղղակի չեն կարող չազդել երթևեկության անվտանգությանը հետիոտների մասով։ Շատ, ել չեմ ասում, մենք ունեցել ենք, տեսեք, ասեմ ձեզ, այս ընթացքում, այս 2-3 տարիների ընթացքում 51 արհեստական անարդությունը տեղակայվել նորմերին համապատասխան, գործող կառավարության որոշմամբ սահմանված նորմերին համապատասխան 51 արհեստական անարդություն։ Եվ այսօր բավարարվել ու ասել դրանով ամբողջությամբ սահմանափակվել ենք, ու տեսեք, նախաձեռնվել է 28 լուսացության միջև այս պահը հետիոտնային կանչի ռեժիմով աշխատող լուսացային օբյեկտը տեղակայվել Երևան քաղաքում, այնինչ 2009 թվականից, երբ որ փոխանցվեց ոստիկանության այս գործառույթը Երևան քաղաքում, մինչ այս պահը հետիոտնային կանչի ռեժիմով աշխատող լուսացույց ոստիկանության կողմից տեղակայվել է ընդամենը 8 օբյեկտ, իսկ մեր կողմից արդեն 28։ Հիմա տեսեք, այս պահին հենց 63 հետիոտնային կանչի ռեժիմով աշխատող լուսացույցային օբյեկտ մրցույթի է դրված, և սպասում ենք մենք հաղթողին, դրանից հետո կսկսեն աշխատանքները։ Դուք պատկերացրեք, մենք ամբողջ Երևանում, ու թվեր ասեմ ձեզ, կունենանք հետևյալը 30 վերգետնյա անցում, 41 ստորգետնյա անցում, շուրջ 100 հետիոտնային կանչի ռեժիմով աշխատող ուրեմն լուսացույցներով հետիոտնային անցումներ, 100-ից ասեցի շուրջ կահավորված LED լույսերով հետիոտնային անցումներ, 51 ուրեմն քիչ առաջ շեշտեցի արհեստական անարդություն հետիոտնային անցումների վրա, այս աշխատանքները ամբողջությամբ արդեն պետք է ազդեն բնականաբար։ Պարոն Գասյան, այս հետիոտնային այդ արհեստական խոչընդոտների մասին, այդ բարձրացված այդ անցումների մասին, որ խոսեցիք, դուք շատ լավ շեշտեցիք, որ սա նորմերին համապատասխան այդ անցումները, որոնք հատկապես դպրոցների մոտ են բարձրացվում եւ այլն եւ այլն, բայց գիտենք, որ քաղաքում նաեւ լուրջ խնդիր ունենք հատկապես երկրորդային փողոցներով, ամեն մեկը իր համար որոշում է եւ այդ բուրգերը կառուցում են, այսպես ասեմ, փողոցը։ Շատ ճիշտ է։ Որ հանձնարարական կա, հետեւողական աշխատանք կա, որովհետեւ դա էլ անվտանգության առումով բավական լուրջ խնդիրներ է ստեղծում, ինչպես նաեւ վարորդների համար, մեքենաների շատ մեքենաների համար գլխացավանք է դառնում։ Շատ ճիշտ հարց բարձրացեցիք, շնորհակալություն այդ հարցի համար։ Մենք ինչպես ասեմ ձեզ, ինչպես մենք կառուցում ենք հետիոտնային անցումներ, հա, արհեստական անարդությունների միջոցով, այնպես էլ ոչ նորմերին համապատասխանող կառավարության որոշմանը չհամապատասխանող արհեստական անարդությունները ինտենսիվ հնարավորիտաց հանում ենք, շատ տեղեր ենք հանել, անցած տարի ենք աշխատանքներ իրականացնել հանելու ուղղությամբ, այս տարի ենք շարունակում, մեր շինարարություն և բարեկարգման վարչության հետ համագործակցելով, մենք քաղաքացիներից, ինչպես դուք եք տեղյակ, մեր թեժքից քաղաքացիները, ձեր նշած քաղաքացիները նաև ահազանգում են Երևանի քաղաքապետարանի թեժքից, այսինքն քաղաքապետարան իրավիճակին տիրապետում է, որտեղ ինչպես ձեզ են ասում, այնպես էլ քաղաքապետարան թեժգծի։ Ամեն թեժգծից հետո մենք ուսումնասիրում ենք, եթե արհեստական անարդությունները չեն համապատասխանում գործող նորմերի, որոշումը կայացվում, դրանց ապամոնտաժմանը կամ ճիշտ հակառակը դա զարգացնելու ու նորմերին համապատասխանեցնելու, այդ աշխատանքները զուգահեռ արվում է, բայց այդ աշխատանքները նույնպես շահ կազմակերպությունը այս վերջերս աշխայել նման աշխատանքներ իրականացնելու համար,
կարծեմ մոտ 1 ամիս է երևի շուրջ, որ ինքը շահել է եւ այդ աշխատանքը առաջիկայում եւս մեկնարկել են, անցած տարի էլ եղել, այս տարի էլ շարունակվել է։ Օրինակ 26 համարի երթուղին, որը անցնում է, գիտեք, Կոպան կոչվող թաղամասով, այսպես ասած, հա, աջակնակարգի։ Այդ թաղամասում այնքան կա, որ մեր մեքենան էլ է վնասվում, ուղղակի նորմերի չհամապատասխանում։ Եվ առաջիկայում այդ աշխատանքների շրջանակներում, հենց այդ աշխատանքները սկսեցին իրականացվել, այդ հատվածում էլ է հանվելու, օրինակն եմ ես վերցնում, դա օրինակներից մեկն է։ Զուգահեռ այդ աշխատանքները տալու են։ Այսինքն կարգավորող ինչ-որ մեխանիզմ կա, որ գոնե կանխարգելի, որ ցանկացողը չվեր կանա եւ նման արհեստական խոչընդոտներ տեղադրի, այսինքն հանելը մի խնդիր է, բայց կարգավորելը արդյունքի, բայց ինչպես ապօրինի շինարարությունը դրա դիմացել պայքար տարվում է, անկեղծ ասած, բայց ինչպես ապօրինի շինարարության դեպքում ունենում ենք դեպքեր, այս դեպքում էլ նույն ձևի, որտեղ դա նույնպես ապօրինի գործունեությունն է, ել չեմ ասում շատ վաղուց տեղադրվածները, նաև չեմ ասում, ասեմ ձեզ, ովքեր որ մեքենա չունեն կամ կանոնները կառավարության նորմերին սահմանված չեն տիրապետում, շատ բնակիչներ նույնիսկ ընդդիմանում են տեղում, ասում են, որ եթե կա թող մնա, դա մեզ չի խանգարում, բայց վարորդներն ասում են, օրինակ, շատ վարորդներ էլ ասում են խանգարում է, որտեղ դա նորմերին չի համապատասխանում։ Ես ձեզ ասեմ, շատ դեպքերում մենք նաև այս խնդիրն ենք, միջև կարողանում ենք բնակիչներն համոզել, որ սա նորմերին չի համապատասխանում, բացատրական աշխատանքը այդպես հեշտ չի, որ կան տեղեր, որ հեշտ այդպես չի հանգում, որովհետև բնակիչները սովորել են դրան եւ ասում են, ուրիշի մեքենան էլ թող այսպես ասած կոտրվում, թող կոտրվի։ Սրանք խնդիրներ են, որ այսպես ասած մեկ օրում լուծելի խնդիր չի, որովհետև այս տարիների ընթացքում չի տարվել հակառակ աշխատանքը դրանք հանելու ուղղությամբ, ու կուտակվել են, անցած տարի մենք շարունակել ենք, այս տարի շարունակելու ենք, բայց բնականաբար դրա վերջը ուշ թե շուտ գալու է, որովհետև հիմա հսկողությունն էլ է մեծացել, թույլտվություններն էլ մենք ուշադիր հետևում ենք, որ համապատասխանում է թե չէ, մենք օրեկան մի քանի գրություն այդպես տանում ենք, որ այստեղ կամ այնտեղ կառուցեք արհեստական անարտություն, եւ բնականաբար ոչ բոլորն են դրանք ընդունվում, ինչի համար որ նորմերին պետք է համապատասխանեն, եւ չընդունվելու դեպքում մեկ էլ տեսնում ես, որ մարդիկ սկսեցին ինքնագործունեություն, այսինքն երբ որ մենք նորմերով ասում ենք չհամապատասխանում եւ չտեղ տեղակայում, բնակիչները փորձում են դենք իրենց ուժերով ինչ-որ լուծումներ տան, եւ եւս խնդիրներ առաջանում այս ընթացքում, դրա համար մենք եւ բացատրական աշխատանքների մասով ունենք աշխատանքներ տանելու վարչական շրջանների ղեկավարների հետ, եւ ունենք այդ մասով աշխատանքները շարունակաբար իրականացնել։ Լավ, պարոն Գասյան, տրանսպորտի նոր միջոցներ են մտնում քաղաքում, տրանսպորտային ցանց, նոր ավտոբուսներ, նոր երթուղիներ են բացվում, տրանսպորտային միջոցներ, դրանք ներմուծելիս դուք ճանապարհային անվտանգության, հետիոտնի անվտանգության տեսակետից ինչ նորմեր եք հետևում եւ ինչ նորմերի եք հանրահավաքներ տրվում, վերվում, ինչով է կարգավորվում այդ առումով, ուշադրություն դարձվում է։ Նախ ես ձեզ ասեմ, մեքենաները վերելուց առաջ է այդ process-ը սկսվում, նման մեքենաները շարժակազմը ձեռք բերելուց առաջ սերտիկական բնութագրում անպայման հաշվի առնվում անվտանգությունը, որպեսզի այդ մեքենաները ժամանակակից մեքենաներ ունեն, ես ներ մասնագիտական բաներով, որ ձեզ չծանրաբեռնեմ, անպայման ունենամ ABS համակարգ, հա, ազդանշանային համակարգեր ունենան մեքենաները եւ այլ եւ այլ, նմանատիպ ասիվ անվտանգությունն ու լավ ակտիվ անվտանգությունը, այսպես ասեմ, այդ մեքենաները տեխնիկական բնութագրում պարտադիր նշվում են, որպեսզի իրանք հնարավորինս անվտանգ մեքենաներ լինեն։ Ինչ վերաբերվում է երթուղային ցանցի հետ կապված, որ անվտանգ լինի, տեսեք, երթուղային ցանցը, գործող երթուղային ցանցով ենք դեռևս մենք առաջնորդում, գործող երթուղային ցանց ամբողջությամբ, ցանցը ներդնելուց առաջ ամբողջությամբ համաձայնվել է այդ երթուղային ցանցը ճանապարհային ոստիկանության հետ, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքը 2005 թվականին ընդունված 32-րդ հոդվածում հստակ ասում է, որ նման նախագծերը պետք է անպայման քաղաքաշինական կամ ցանկացած այլ բնույթի, որը առնչվում է երթևեկությանը, նաև ինչ որ չափով անպայման պետք է համաձայնեցնել ոստիկանության հետ։ Մենք երթուղային ցանցը ժամանակին պարտադիր համաձայնեցրել ենք ճանապարհային ոստիկանության հետ, երթուղիները, նոր երթուղիներ չենք մենք դեռևս զրույց, այսպես ասած, նոր երթուղիներ չենք ստեղծել այս պահին, մենք ընդամենը
թակվող եւ թակված երթուղիները, որոնք տևական ժամանակ թակված են եւ դժվարություններ են ստեղծում ազգաբնակչության խնդիրներ են ստեղծում ազգաբնակչության համար, մենք շարժակազմերը ստանալուց հետո անմիջապես համալրել ենք այդ երթուղիները նոր շարժակազմերով։ Մենք երթուղային ցանցից դեռևս շեղում չենք արել, իսկ եթե լինի որոշակի արտածներ, որ մենք կշեղվենք, որը չի նախատեսված այդ երթուղինով, անպայման ուսումնասիրվում եւ համաձայնվում է պատկան մարմնի հետ, այս դեպքում ճանապարհային ոստիկանության հետ, եւ նրանց երկրակացությունից հետո դրական նոր այդ երթուղին կշահագործվի, եթե շեղումները լինեն կամ նոր ուղեկից որոշվի Երևանում լինի նոր երթուղի, անպայման կհամաձայնվեցվի, բայց այս պահին դեռ մենք չունենք։ Իսկ եւս մի հարց տրանսպորտի հետ կապված, կանգառների խնդիրը Երևանում, կանգառները հայտնի է, որ ոչ բոլոր տեղերում են ըստ պատշաճի կահավորված, նաև անվտանգության տեսակետից։ Այդ առումով դուք ծրագրեր ունեք, քննարկումներ անում եք։ Պատշաճ կահավորանքը ինչի նկատի ունեք, եթե կարելի է մանրամասնել, ես ավելի մանրամասնեմ։ Իհարկե ունենք, բայց եթե կարելի է հասկանալ պատշաճը ինչի նկատի ունեք։ Օրինակ ծածկ, նկատելի կանգառի նշանով եւ այլ եւ այլն։ Որպեսզի անվտանգությունը հետիոտնի ապահովի, նաև անվտանգության տեսակետից ոչ միայն հարմարավետության։ Ես լրիվ ձեզ հասկացա։ Նայեք, ուրեմն հասարակական տրանսպորտի կանգառները, որ սահմանվում են, կանգառները պարտադիր չի, որ լինեն ծածկով։ Կանգառները սահմանվում են կատարվում նշագծում եւ տեղակայվում ճանապարհային նշան։ Տեղանքից ելնելով հնարավոր է, որ ինքը սրահով չկահավորվի, դա անվտանգության հետ կապ չունի, դա ավելի շատ կոմֆորտի հետ կապ ունի։ Իսկ անվտանգությունը ապահովում է տարածքի ճիշտ ընտրությունը, երթևեկելի մասի ճիշտ կահավորելը, ճանապարհային նշանի տեղակայումը, երթևեկելի մասից մի փոքր խորը եղադրումը, չէ՞։ Դրանք նորմեր են, ես դրանք նորմերով է իրականացում, այո, հարթակապետ, որպեսզի հետիոտնը անվտանգ երթևեկելի մասից առանձին հատվածում այդ հարթակում սպասի, իսկ սրահը այդ հարթակում կտեղավորվի, թե չէ դա պարտադիր պայման չի։ Մենք տեսեք ունենք 850-ից շուրջ ավել կանգառներ հասարակական տրանսպորտի Երևանում, որոնք կահավորված են կանգառասրահով, շուրջ 350-ից մի փոքր ավել կանգառասրահով, եւ մնացածը կարող է մի 100-ն էլ ենթադրենք կարողանանք կանգառասրահ տեղակայել, բայց մնացյալ դեպքերում շատ հնարավոր է, որ տեղանքը թույլ չտա։ Ինչ վերաբերվում է այդ նորմերին, ապա ասեմ ձեզ, գույքագրում է վերջերս արվել ամբողջ Երևան քաղաքի հասարակական տրանսպորտի կանգառները, թվայնացվել է այդ գույքագրման արդյունքում, այո, կան տեղեր, որ պետք է փոփոխություններ, որովհետև քաղաքաշինական տեսանկյունից, եթե այսօր օրինակ պայմանական են բերում, այսօր ինքը շատ հարմարավետ անվտանգ է, վաղը կարող է ինչ-որ քաղաքաշինական լուծումները փոխվի տվյալ ճանապարհահատվածի եւ ևս կանգառը տեղափոխման կամ փոփոխության ենթակա լինի։ Եվ նոր երթուղային ցանցը, որը որ մեր բրիտանական ընկերությունները հարցը բազմաթիվ անգամ ծեցված, նոր երթուղային ցանցը բրիտանական ընկերությունը, որը ուրեմն ստեղծել է եւ տվել է մեզ, այո, այդ շրջանակներում ոչ միայն այդ երթուղային ցանցը, որ դրվի, այլ նաեւ այս ամբողջ անգարը ճանապարհափողոցային ցանցում հասարակական տրանսպորտի ամբողջ այս կառուցվածքը վերանայվելու է ցանցին համապատասխան եւ ձեր ասածը նույնպես հաշվի արտվելու է, բայց դա երկրորդ փուլը կլինի մեր աշխատանքների, որովհետեւ միայն շարժակազմ, օրինակ ամբողջությամբ նախատեսված շարժակազմ ունենալուց հետո մենք կգնանք արդեն բնականաբար նոր ցանցի, նոր ցանցերին գնալուց հաշվի կառնվի ձեր ասած գործոնները։ Հիմա մենք մեր ուժերը կենտրոնացրել ենք հնարավորությունները շարժակազմերը ներկրելու եւ ամբողջ շարժակազմերը հնարավոր ունենալուց հետո կանցնենք այդ խնդիրների լուծմանը ևս։ Եղավ, շնորհակալություն պարոն Գասյան, շատ շնորհակալություն զրույցի համար, այս անգամ կարծում եմ սահմանափակվենք այսքանով, խնդիրները շատ-շատ են, հարցերը շատ-շատ են, բայց այս անգամ այսքանը շարունակենք, մենք կհետևենք նաև։ Ես ձեզ մի բան հավելեմ, որ խորհրդային միության նույնիսկ ժամանակ, երբ որ ինքը համարվում է հարուստ երկիր, այսպես ասացա, տրանսպորտը միշտ փոցելի դերում է եղել։ Տրանսպորտը շատ թանկ հաճույք է, տրանսպորտի բաղադրիչները, կոմպոնենտները շատ բարդ են, օրինակ եթե ես մի քանի օրինակ ներբերեմ, որ դրանով սահմանափակվեն։ Տեսեք, հասարակական տրանսպորտի բարելավում, անվտանգության ապահովումը միայն շարժակազմով չի, որ մեր նոր բերել ենք, դա իրանից ենթադրում է եւ նոր վարորդներ, շարժակազմ,
ուրեմն ճանապարհափողության ցանց, որը ձերածած է կանգառների տեղակայումն է եւ այլ հավաքակայաններ, արտադրական բազան է դա իրենից ներկայացնում, տոմսային համակարգն է իրենից ներկայացնում, այս ամբողջ բաղադրիչների լուծման արդյունքում նոր մենք կարող ենք ունենալ հաստատական տրանսպորտով անվտանգ երթևեկություն։ Մենք դեռևս առաջի կոմպոնենտի լուծումն ենք տվել, հա, ավտոբուսները սկսել ենք ներկրել եւ մնացած խնդիրները տեսլականի մեջ ու լուծումների մեր մեջ լինելու։ Այս շարունակական աշխատանքը պետք որ ամբողջ խնդիրը լուծելու համար, այնպես որ մենակ շարժակազմով, որ մենք ֆիքսվենք, որ բերվել է նոր շարժակազմ, այսուհետ անվտանգ երթևեկություն կամ բաղադրիչները կմեծանան, քաղլիցի այդքան էլ այդպես չի, որոշակի մասով, բայց ամբողջը դա շղթայաբար կապված միմյանց հետ խնդիրներ են, որ ամբողջի լուծման պարագայում ունենանք մեր պատկերացրած ուրեմն անվտանգ երթևեկը հասարակական տրանսպորտը։ Այո, պարոն Գասյան, ինչպես նաև այսօր նաև իրականությունը ցույց է տալիս, որ շատ դեպքերում քաղաքապետանը շատ ավելի խիստ որպես պատվիրատու պիտի հանդես գա նույն տրանսպորտի միջոցներով, այսօր գործող քաղաքում գործող միջոցներ են, որ անվտանգության տեսակետից մեղմ ասած շատ խնդրահարույց են, եւ քաղաքապետանը կարծում եմ պիտի առաջի գայում ավելի, չէ, լուրջ միանշանակ ներկայացնի եւ լուրջ մոտեցում ցուցաբերի, որպեսզի այդ վտանգավոր մեքենաները դուրս գան ցանցից։ Այո, 2005 թվականի կառավարության վերջում պետք է արվի այս փուլում։ Այո, այո, շատ ճիշտ է, 2005 թվականի արտադրության, հա, շարժակազմերը կառավարության որոշմամբ մրցութային դա կարգնա, կառավարության որոշմամբ արդեն իսկ դուրս են եկել ամբողջությամբ հանրապետության մասշտաբով այդ 2005 թվականի արտադրության, այսպես ասած, պայմանական գազել մեքենաները։ Նոր մեր շարժակազմերը իշխան գալիս են, մենք նայում ենք առաջնահերթ մի քանի բաղադրիչներ նոր այդ երթուղին բացում են։ Նախ նայում ենք անվտանգությունը, կոմունիկացիոն հարմարությունները, բնակիչներին սպասարկելը եւ ձեր ասած խաթարված ընդհանրենք այդ երթուղին, որը ժամանակին ուներ կամ ներկայում էլ ունի ինչ-որ խաթարված մեքենաներ մի քանի հատ, որով հազիվ հարց հազ սպասարկում է իրականացնում, բնականաբար մենք փոխելով աստիճանաբար գնալու ենք առանց ցնցումների, առանց որևիցե բանի։ Այս շարժակազմերը հերթով նման ուրեմն երթուղիները համալրելու ենք նոր շարժակազմերով եւ ձեր կողմից նշվածները աստիճանաբար ասպարեզից դուրս են գալու, եւ ես հույս ունեմ, որ այս տեմպերով, որ մենք գնանք, քաղաքապետի առաջ խնդիրը դրել, հնարավորինս մեկ օր շուտ ունենալ այս շարժակազմերը, եւ այս տեմպերով, որ մենք գնանք, շատ առաջիկա միջև տարեվեր շատ երթուղիներ, որ ձեր ասած այդ երթուղիները ընդհանրապես էլ ասպարեզում չեն լինի։ Հուսանք, պարոն Գասյան, հուսանք, լավագույնին սպասենք եւ հուսանք։ Շնորհակալություն նորից զրույցի համար, շատ շնորհակալություն։ Նմանապես շնորհակալություն, ցնցեմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ բոլորս եկեք հիշենք, որ ամեն օր տանից դուրս գալով բոլորս դառնում ենք երթևեկության մասնակից, որտեղ պատասխանատու ենք ոչ միայն մեր կյանքի համար։ Կհանդիպենք, ցտեսություն։